Պարոն Ղուկասյան, ձեր որդու հետ կապված քրեական գործով ինչ դիրքորոշում է հայտնել ինքը, դուք տեղյակ եք։ Ով ինչ է հայտնել։ Ձեր որդին ինչ դիրքորոշում է հայտնել մեղադրանքի վերաբերյալ, ինչ է առհասարակ ասում։ Մենք, գիտեք ինչ, մենք մի բան ենք ասում։ Էս մեզ ինձ են սպասում։ Հա։ Ով։ Էս ժողովուրդը ինձ է բան անում։ Չէ, մենք ենք հիմա ձեզ սպասում, ձեզ հարցեր ենք Թող գան, բոլորը թող գան, որովհետև Հա, խառնվել են իրար ժողովուրդը, հա։ Ես մի բան եմ ասում։ Հեսա բոլորը թող գան։ Հա, թող գան, թող։ Էսա եկա։ Եկան, կարող եմ ասել։ Կարող եմ ասել։ Ես մի բան կարող եմ ասել։ Ես որպես հավատացյալ մարդ, ով ինձ վատ է կամենում, ես իրենց բարին եմ կամենում։ Ով իմ երեխեքի նկատմամբ, ով իմ հարազատներին վատ է ասում, ես իրենց երեխաներին ասում եմ, թող լավ լինեն, անփորձանք լինեն, Աստծո մոտ տեղ ունենան։ Իրանց էլ խելք ու շնորհք տա, որ հիշաչարությամբ չզբաղվեն, այդքան բան։ Պարոն Ղուկասյան, ձեզ որպես հավատացյալ չենք էլի հարցեր տալիս։ Հարցնում եմ, ձեր որդու հետ կապված ինչ պատմություն է եղել։ Մեղադրանք են ձեր որդուն առաջադրել։ Ուրեմն փողոց են կառուցում, թե ինչ են կառուցում, այդտեղից ինչ որ խիբար մի բար բան հավաքում, տանում, թափում են դաշտերը։ Յանի բանը իմ տեղ ես ասել, դե տարեք լցրեք այստեղ, ծիծաղի առարկա էլի բան։ Դա էլ արժեք չունի, գին չունի, բան չունի։ Այսինքն դա ինչ է, բան, ինքը ոչ պետական կառույցում աշխատել է, ոչ բան էլ է, դա ան արժ բանը ոնց ասեմ, դա իրենից արժեք չի լինի, զերոյական արժեքի մասին է խոսքը, որոնք թափում են։ Հիմա քելեք գնանք ամբողջ քաղաքի չորս բոլոր նմանատիպ բան է թափած։ Ուղղակի այդպես բան է։ Բայց դա շորթման հետ Չեմ ուզում, կապ չուներ, պարոն գիտեք Ղուկասյան, ինչ, դա շորթումը այլ բան է Դե ենթադրում։ ասում Այդ եմ, ձեր դե ասածը հիմա շորթում իրանք չէր։ դեռ իրանք էլ չգիտեն ինչ են Այսինքն ասում։ ինչ ում է ինչ որ Այսինքն իրենք էլ սպառնալիք, ինչ որ չգիտեն դա ինչ է, շորտում նշանակում է պետական կառույցում աշխատել, շորտում կամ ինչ որ մի բան։ Չէ, Ինքը չէ, ոչ պետական դա կառույցում է աշխատել, ոչ դա իրենից շորթումը արժեք է պետական կառույցի հետ կապ ներկայացնում։ չունի։ Ուրեմն այդ գույքը իրենից ոչ արժեք է ներկայացնում, ոչ բան, դաշտերի թափածի մասին է խոսքը։ Եվ այդպիսի բան, որ միանշանակ ինքը ոչ տեսել է, ոչ քննարկել է, ոչ խաբարել է, ոչ էլ այդպիսի բան կա։ Հերթական գործ կարելու գոր բանը, Պարոն Ղուկասյան, սկզբունքը։ Որ ինչ լինի, որ ինչ լինի, գործ կարի, որ ինչ լինի։ Այդքան արժի խոսել։ Գյումրեցի Հա։ նաև պատգամավորները իշխանության ասում են, որ թող գլուխը կախ, աշխատի Վարդան Ղուկասյանը, եւ եթե որդին հանցագործ է, իր քաղաքապետ լինելը դրանով չի փրկվում, էլի։ Ուրեմն ես դրանց չեմ ուզում հակադարձել, որովհետև դրանք այդքան արժեք չունեն, դրանք ճանաչվածություն չունեն, դրանք ընդհանրապես չենք է ճանաչում դրանց։ Ես այդ քաղաքի ամեն երկրորդ տունը, երրորդ տունը ճանաչում եմ։ Ես դրանց չեմ է ճանաչել, պատահական ծլել են։ Հիմա սպասեք կնայենք, այդպես պատահական է կգնան։ Հիմա դրանց պետք է ես հակադարձեմ։ Դրանք հիմա արժի, դրանց չեմ էլ ճանաչում, ով է այդ Պալյանը, ով է քաղաքի ինչ են եղել դրանք, որտեղ ինչ են արել, ով են, ինչ գոյություն ունեն։ Ընտրվել, ձեզ քաղաքապետ դարձրեց Դե հիմա դիտավորյալ հանձնարարական են ստացել, որպեսզի ինձ շարքից հանեն։ Ես դրանց հետ իրանք ասեն, ես պատասխանեմ բան, բայց այդ հաճույքը ես իրենց չեմ պատճառի, որովհետև իրենք այդքան հարգանք չունեն, այդքան քաշ չունեն, եւ իրենք այդ քաղաքում 1000 հոգանոց բան են, մարդիկ են, ամբողջ այդ պետական կառույցները իրանց ձեռքին է, իրանք 1500 ձայն ունեն, դիմացը կապրեն, կտեսնենք, այդ ձայներն էլ որ հավաքել են, այդ ձայներն էլ բոլորս տեսանք, թե ինչքան գումարներ բաժանեցին, ինչքան դրսից մարդ բերեցին, գրանցել տվեցին ու ընտրությանը մասնակցեցին, դուք առկա եք եղել այդ օրը, տեսել եք, թե որ այդ ձայները իրենց ձայները չի, իրանց սարքած, պդդեցրած, հասկացար, այդ ամեն ինչը կազմակերպված, գումարները բաժանած, տեսաք, թե մի մարդուն 60,000 դրամ գումար են բաժանել, դուք եք նկարահանել, մեր մոտ էլ այդ փաստերը կա։ Ես այդ ձայները եւ կասեի Նիկոլ Փաշինյանին, որ այլ մարդիկ ընտրեն։ Այդ թիմը, իրա թիմը, իրեն խայտառակում է այդքան բան։ Հուշում եք, որ նոր ընտրություններում նոր մարդկանցով գնա ինքը։ Հա, իրեն խորհուրդ եմ տալիս, որ այդ թիմը իրեն վարկաբեկում է։ Այդտեղ բան չկա։ Եվ մի բան ասեմ, որ եթե ինքը նստած տեղը խորհրդակցության ժամանակ իր այդ տղու անունը ինչ է, չախ գլուխը մեծի անունը ինչ է։ Կարեն Սարուխանյանը։ Հա, այդ դրան որ ասենք պատկերացրու, ուղարկում են նարկոդիսպանսեր, որ ու ասում են, որ ինքը նարկոման է։ Էդի քնած է սաղվայդի իրանից ինչ, ասում են դաժե պառնո է գնացել թռել է տակը ջուր չի եղել, ինքը ոտն է ջարդել։ Հիմա դրա խոսքերը ես բան ասեմ կամ դա երկու խոսք խոսում է, երրորդ դնում է ոստիկան միլիցիա, դա ու պրիտոմ էլ խոսալու տոնը նա է։ Ահա այսպես է խոսում։ Հիմա չգիտեմ էլ դա ինչ տոն է, որտեղից է սովորել։ Դրա հայոց չեմ ուզում այդ տղայից խոսած, այդ տղեն ծիծաղ ծիծաղելի առարկա եք, ամեն մնացածներն էլ չեմ ուզում ասել, սպասեք, կգա, всему своё время։ Պարոն Ղուկասյան, Հիմա դրանք ով են, որ ես դրանցից խոսեմ, ամոթել է։ Ես իրենց ռեյտինգն եմ բարձրացնում, Պարոն հեռու տարեք Ղուկասյան, դրանք ես ինձ։ սխալ եմ հիշում, որ դուք 2018-ին ՔՊԻ-ին ոնց որ թե աջակցում եք, չէ՞, 18-ին։ Ես Էս երբեք հիմա ինչի եք լսի, սենց լսի, խոսում լսի ՔՊԻ աղջիկ մասին։ ջան, լսի, քո ուշքը միտքը դե բառն է, մերժիր Սերժին, չէ՞։ Չէ, Հիմա ձեր դե լսի, հիմա ձեր լսի։ ուշքն ու միտքն Դե է, լսի դուք եք ասեմ։ ասել։ Հիմա լսի ասեմ, հարց ես տվել։ Ախր դու հարց ես տալիս ու իմ տեքստը պատասխանում ես։ Տվել ես, հետո պատասխանը։ Շտկում եմ, Հիմա ասում եք քո ասեմ, ուշքն ու հիմա միտքն է, ասեմ, ասում եմ իմ ուրեմն ուշքն ես ու դեմ եմ միտքը չի։ եղել նախկին իշխանությանը եւ դրա համար Նիկոլ կլիներ, Պողոս Երվանդյան կլիներ, չգիտեմ, ով ուզում է լիներ, հասկացար, նա անցնելու էր։ Հասկանալի է, նա անցնելու էր։ Սա ոչ թե Փաշինյան Նիկոլը այդքան ձայներ ունի, այլ նախկինների ատելությունից ժողովուրդը ուզեցել է պրծնել եւ ընտրել է Նիկոլ Փաշինյանին, այդ բոլորը լավ գիտեն, իրանք էլ լավ գիտեն։ Հիմա դրանք բերել ինձ ասել, դե գիտեք ինչ կա, ՔՊԻ-ին պաշտպանեցիք, էս արեցիք, էն արեցիք, ես ընդհանրապես ՔՊԻ վարքագիծը տեսնելով երբեք չեմ իրեն պաշտպանի ու չեմ էլ պաշտպանի, եւ իրանք ուրախ են, որ ինձի պես տղեկը դառնան իրանց կառույցին, ու մի խոսքով ես դեմ եմ եղել նախկին իշխանությանը։ Ուղղակի Այդքան հիմա բան։ ոնց որ թե ձեր ատելի նախկինները միացան ձեզ, էլի, որ դուք Ինչ եղան, քաղաքապետ դառնաք։ Այդ ձեր ատելի սխալվում եք, դուք նախկինները այդպես ուզում միացան եք, ձեզ։ այդպիսի հանձնարարական եք ստանում, որ ձեզ այդպես ասեմ, որ ինձ կապեն նախկինների հետ, ամբողջ քաղաքը գիտի, որ ես նախկինների հետ կապ չունեմ, ուղղակի 4-ի մեջ հարգել եմ Ռոբերտ Քոչարյանին, ուղղակի, թե չէ ես ընդհանրապես նախկինների հետ կապ չունեմ, հետո մենք երևանյան խաղերին, այս քաղաքական խաղերից շատ հեռու եմ ես։ Ես օբյեկտիվ, ուղիղ, ճիշտ խոսող անձնավորություն եմ։ Մեզ Ինչ իմ սրտից կա, ես դա հանձնարարություններ չեն ասում եմ։ տալիս եւ մի հարց է, դատանը ձեր նկատմամբ 5 միլիոն դրամ գրավ կիրառեց։ Ձեզ համար դա մեծ գումար է, թե հեշտությամբ կվճարեք այդ գումարը, Աղջիկ ջան, ուրեմն ես ուշադիր լսի քեզ ասեմ։ Ես այնքան հարգանք ունեմ։ Հիմա որ աշխարհի որ երկիրը զանգեմ ու ասեմ ինձ 500,000 դոլար է պետք, 50,000 դոլար է պետք, 2 րոպե հետո կգա դա Ղուկասյանին, զանգեք Խորտան, թե Ղուկասյանին ունեք։ լսի, Ղուկասյանին բերեն կտան։ Հետո ես փոքրուց աշխատել եմ, գիշեր ցերեկ մեր եղբայրներով ամբողջ քաղաքը գիտի։ Լսեք, Գյումրին այնպիսի մի քաղաք է, որ անգիր մեկը մյուսին ճանաչում է։ 5 անգամ, 6 անգամ քաղաքապետ ընտրվի մեկը, 2 անգամ ազգային ժողովի պատգամավոր։ Ու ընդհանրապես աշխարհում մի բան կա, եթե մեկը աշխատել է, դրանից հետո չի ընտրվում։ Դուք չեք տեսնում, որ նման օրինակ Հայաստանում եւ շատ երկրներում չկա։ Այսինքն դուք զգում եք, որ եթե ես ինչ-որ մի բան արած լինեի ձեր ներկայացրած ձևով, ուրեմն ես ընդհանրապես չէի ընտրվի։ Հիշեք, ընտրվելու եմ, ինչքան առաջադրեմ, այնքան անցնելու ենք։ Սա հիշեք։ Պարոն Ղուկասյան, դուք ասում եք, որ ձեր որդու Խփել եք նկատմամբ դուք եք խփում, մենք չենք խփում։ Պարոն Ղուկասյան, հարցս հնչեցնում, էլի դուք միշտ հիմա ասում եք, որ ձեր որդու նկատմամբ ըստ էության քաղաքական հետապնդում է, եթե չէ։ Միանշանակ, Ահա, հիմա մինչև միանշանակ։ կթողեք հարցս Հա, ավարտեմ։ ասեք։ Մինչև այս էլ ձեր որդին գաղտնիք չէ, եւս մի շարք քրեական պատմություններով է հայտնի, մեղադրյալի կարգավիճակ է ունեցել, բա դա ինչպես Ասեմ ձեզ, ասեմ ձեզ։ Ուրեմն արդեն չորրորդ անգամն է իմ որդու ստանում պահում են ու բաց են թողնում, որ փաստերը իրականությանը չի համապատասխանում։ Իմ որդիս կրակն է ընկել իր հոր ձեռքը, որ ասենք իր հերը չի գնում պետության հետ, հասկացար, համագործակցության ու ներքին կարգով ստուգած չի դառնում, այլ պաշտպանում է ժողովրդի հայրենիքի շահերը։ Դրա համար ոչ, միանշանակ այդպես է եղել։ Ինչ բոլոր գործերը բացեք նայեք։ Բաց են թողել, ասել են, փաստերը չկա, անհիմն է եւ այսպես։ Եւ էս էլ նույնությամբ։ Դրանից առաջ 7 ամիս տարան պահեցին նորից նույնությամբ։ Դրանից հետո հազարումի ձևի բոլոր դուք ինչ բարձրաձայն ասեցիք, վերջում տակը մնացիք։ Մինչև Ինչքան կարելի է։ 2018-ը մեղադրյալ չի եղել ձեր Այո, որդին։ այո, հենց այդպես ասում եմ, հենց ինչ որ ասում եմ այդպես։ Հետո մյուսն ասեմ, երբ որ տեսնում են քաղաքը խախանդ է, ուրեմն հadoop պետությունը կռիվ է գցում ջահելների մեջ, որպեսզի դրանց մեջ քաղաքական իր գործունեությունը ծավալի։ Գյումրին այնքան խաղաղ ու հանգիստ է, մի հատ էլ մի հատ ով է դուրս եկել, մի հատ դուրս պրծուկ եմ կա, նորից էլի ասել է Գյումրիում հանցագործություն, չգիտեմ ինչ բան, էս կողմ, կողմ դες բաներ ասում, էլի պատվեր են ստացել։ Ուրեմն Նապոլեոնը այս վախենում էր ոչ թե նկատի ունեն 100 ձեր լսի աղջիկ ջան։ Նապոլեոնը, Նապոլեոնն ասում էր. Ես երկու լրագրողից ավելի շատ եմ վախենում, քան 100,000 բանակից։ Այսինքն ինչ ուզենաք կներկայացնեք, սպիտակը սև կներկայացնեք, սևն է սպիտակ կներկայացնեք։ Հիմա մենք ինչ ենք, ձեր ձեռքը կրակն ենք ընկել։ Հիմա որ ձեզի դատի չենք տա, ես մեղավոր եմ ընդհանրապես։ Ես դատի տալ չեմ սիրում։ Հիմա այնքան բաներ կա, որ ներկայացնում եք, դրանից հետո ես պետք է դատի տամ, որ ձեզանից բան անեմ։ Հիմա ես դա չեմ սիրում, դատի չեմ տալիս։ Դուք էլ պետք է չափ անցնի, գիշեր ցերեկ Ղուկասյանի վրա շարով տաք։ Հարցս բայց այլ էր։ Դե ասեցի ոչ, սարկացեղ է ամեն ինչ։ Նեսեք ու կզգաք։ Այո։ Հարցեր ունեք։ Հաջողություն, սպառվեց։ Ինչ լավ է, որ դուք սպառվում եք։ Տեսում, տեսում։